Հաշվածորեր հետո բոլորի դռները կթակի նոր տարին, իջ հետ բերելով ակնկալիքներ, մեծ հույսեր ու գեղեցիկ ակնկալներ։ Ամանորին ընդառաջ բարի գործ անելով ու բարեգործական նախաձեռնությամբ ավանդույթ դարձած Օրանի Վանաձորի հարկի տակ հավաքվել էին տասնյակ հասարակական կազմակերպություններ, միանալով ամանորյա բարեգործական տոնավաճարին։ Տոնավաճարին իր օրհնությունն էր բերել նաև գուգարած թեմի առաջնորդը։ Անչափ ուրախ եմ, որ այս գեղեցիկ առավոտը սկսում ենք բարի աշխատանքով, բարի գործերով, մենք որքան կարիք ունենք այդ բարության, առավել ևս սիրով, հարգանքի և վերաբերմունքի միմյանց նկատմամբ։ Սերն ու հարգանքը, վերաբերմունքը անձերի շրջապատի նկատմամբ անչափ կարևոր է, որ մեր կյանքը իրապես լեցնում է ուրախությամբ և նպատակը մեր ապրելու արժևորվում է։ Տարիների ընթացքում հաճելի ավանդույթ դարձած միջոցառմանն ավելի շատ մարդ է մասնակցում և նախընտրում ամանորին ընդառաջ հաճելի անակնկալներ մատուցել իրենց հարազատներին, և որ ամենակարևորն է ձեռագործ մոտեցումներով։ Արդեն 5-րդ տարին է, որ մենք այս տնավաճառը կազմակերպում ենք, այսինքն այն տարվանից, երբ տեղափոխվել ենք այս գեղեցիկ նոր շենքը, մենք ամենօրյա ամենամյա բարեգործական տոնավաճառ ենք կազմակերպում, և սա արդեն ավանդույթ է դարձել, և մեր բոլոր գործընկերները, նաև քաղաքացիները սիրով սպասում են այսօրվան, և մենք էլ շատ սիրում ենք այս տոնը։ Տոնավաճարին մասնակցում են նաև մարզային իշխանության ներկայացուցիչները, Լոր Մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը տոնավաճարի առաջին իսկ անգամից ամեն տարի մասնակցում է, կարևորում է հատկապես նախաձեռնության հավասարության նպատակը։ Շատ գեղեցիկ է իր ինտեգրումով, որովհետև ինչպես տեսնում ենք, այսօր այս հարկի տակ ուրեմն կան և հաշմանդամություն ունեցող երեխաներ, և ես նոր տեսա լսողական խնդիր ունեցող երեխայի ձեռքի գործ, մանկատուն, տարբեր հասարակական կազմակերպություններ, այսինքն սա ինքը հենց իրենից ներկայացնում է ինտեգրում, որը ես համարում եմ ամենակարևորը։ Երկրորդը, յուրաքանչյուր երեխայի մենք հնարավորություն ենք տալիս ինքնադրսևորվելու, և այդ ինքնադրսևորման ամենա, ինչպես ասում են, պիկետը հենց այսպիսի միջոցառումներն են, որտեղ իրենք կարողանում են ցույց տալ իրենց, ու տաղանդը մի քիչ խիստ կլինի, բայց իրենց իրոք շնորք է, այսպես ասեմ, տարբեր առումներով։ Սարգսյանը տոնավաճարի հիմքում մի կարևոր կետ է առանձնացնում, որը հաճելիորեն է նկատել, այն է կողքի հասարակական կազմակերպությունների ներկայությունը։ Ես ինքս զգացել եմ, որ հասարակական կազմակերպությունները մեկը մյուսին վերաբերվում են խանդով, բայց այս դեպքերում արդեն վերանում է այդ ամենը, և իրոք բոլորը գործում են կողք կողքի հասարակական սեկտոր, պետական կառույցներ, տեղական ինքնակառավարում։ Բարությունն ամենայն հավանականությամբ տարբեր հատկանիշներ է միավորում՝ դաջերմությունը, ստացավություն, հոգատարություն ու ներողամտություն, նաև օգնելու պատրաստակամություն։ Օրանի հարկի տակ բարությամբ ու բարի նախաձեռնությամբ դեպի ամանոր մեկնարկը տրվեց, հյուրերն էլ շտապում էին ամենատարբեր նվերներից առանձնացնել ու բարություն գործելով նաև բարին տանել իրենց տներ։ Անետ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։